Politisk peki խողովակաշարը գտնվում է 900 մետրից բարձր տարածքում, որ հաստատ արգելավարի տարածքում է։ Մյուս հարցի պատասխանը, որ մենք դիմել էինք, դրական եզրակացություն տված փորձագետները եւ մնացած մասնագետները պատասխան տալու են, թե չէ։ Ինչ որ մեկը պետք է պատասխան տա, դրան էլ ոչ պատասխան տա։ Այն նախագծող ընկերությունը, որը տվել էր այդ սխալ նախագիծը եւ իր վերապահպանական մասը, իրան ինչ որ մեկը պատասխանատու պետք է ընդարկել, թե չէ։ Ի վերջո 3 նոր 3 չառաջորդ, то есть լսում ես մի օր առաջ, իհարկե ես արդեն ստիպված պատասխանեցին, որ այն հարցերի պատասխանները դերևս չունենք, թե ինչի չունեն հայտնի, չունենք այն հարցերի պատասխանները, ճշտման process-ում է, բայց չունենք նաև այն հարցի պատասխանը, որ կոնկրետ բնակության նախարարության իրավացության ներքո է, որ արդեն շնորհության ընթացքում կատարված խախտումները եւ անտարի ոչնչացման համար ինչ որ մեկը ստուգել է, կատարել է, թե ինչքան անտարը արդեն ոչնչացվել, ինչքան պետք է դրաման փոխադրուցի։ Դրա մասին ոչ մի ինֆորմացիա չկա դերևս։ Ու իսկ մյուս հարցի վրա պատասխանության, ուրեմն նախագծող ընկերության պատասխանության մասին նախարարությունը մեզ պատասխանել է, մեր իրավասությունների սահմաններում չի գտնվում նրանց պատասխանատվություն ենթարկելը։ Այսինքն, ինչ է դուրս գալիս։ Եթե ակնայ այդ կերս փաստաթերեն դրամատերեր նախարարությանը, եթե դա փաստվում է, ուրեմն երին մենք պետք է երեք դրամատի շու մեկին դիմեք չտենում, հա, ասենք եկանք ոստիկանություն կամ չգիտեմ դատախազություն, որ գնացեք պարզեք, որ բնապահպանության նախարարությանը ներկայացրել են ակնհայտ կերս, եթե քեզ տեսին են, ուրեմն համոզվում ես դրանում, ինչու՞ դու չես դրում այդ համապատասխան մարմինին եւ ասում ես, որ ես չունեմ իրավասություններ։ Այս մոտեցումը արդեն մեզ ենթադրել է դրանց, որ այդ process-ները ուղղակի արվում են ընդհանրինը գործունեությունը, ցանկացած գործունեություն առաջ տանելու համար, ոչ թե բնապահպանական փորձարկումն անցկացնելու կամ ինչ-որ հանրային լսումներ անցկացնելու կամ ինչ-որ մարդկանց կարծիք հարցնելու, այս էլ տպավորություն է։ Պլյուս ունենք առանձին նամակ գրված վարչապետին եւ դատախազություն բնապահպանության աշխատանքի վերաբերյալ պատասխանատու ընդդեմ վերաբերյալ, որի ժամկետները արդեն գրված են, ինչեւ այսօր դերևս պատասխան չունենք։